بیت گسی سری خانه لی نسپری. هاجو بچینزیز، سی چینزیز. Մի ժամանակ Վահեի ընտանիքը մեկն էր այն հազարավորներից, որոնցում երկար բաժանումն ու կարոտը առօրյայի մի մասն էին, իսկ կարճատև հանդիպումներն իսկական տոն։ Տարիներ շարունակ Վահեն մեկնում էր Յակուտիա արտագնա աշխատանքի, իսկ Վարդուհին Եղեգնաձորում երեխաներին էր մեծացնում։ Փոքր քաղաքում աշխատանք գտնելը հեշտ չէր, իսկ երեխաներին կերակրել և ուսման տալ էր պետք։ Արտարոց ոչ մի բան, հայկական ընտանիքի շարքային պատմություն, արտարոց էր սակայն շարունակությունը։ Այդ ժամանակ Վահեն չէր աշխատում, գնում էր Յակուտիա, գալիս էր միայն երեխաների ծնվելուց, 2009 թվականին եկավ ու էլ չգնաց։ Գործ փնտրելու փոխարեն երիտասարդ ամուսինները որոշեցին իրենց գործը հիմնել։ Եղեգնաձորի կենտրոնում մի փոքր տարածք վարձակալեցին և սննդի կետ բացեցին։ Մեկ տարի անց, սակայն, սեփականատերը հրաժարվեց վարձակալության պայմանագրից։ Վահեն ու Վարդուհին ստիպված եղան ամենից սկսել նորից, ինչն էլ դարձավ նրանց բիզնեսի հաջողության բանալին։ Մենք մնացինք անգործ, բայց ունեինք փոքրիկ տարածք, մեծ տարածք, բայց չունեինք համապատասխան գումար, որպեսզի կարողանանք այդ տարածքում նորից աշխատել։ Մեզ օգնեցին մեր բարեկամները, հարազատները, տարածքի պահակատունը, թեթև վերանորոգելուց հետո բացել ենք սննդի կետը։ Տեղ արդեն մենք տալիս էինք շաուրմա, լամաջո, կարկանդակներ։ Այդ ժամանակ մենք լավաշա գնում էինք, դրանցտով մենք որոշեցինք մենք լավաշա ինքներս արտադրենք ու դիմեցինք ՓՄՁ զարգացման կենտրոնին, ՓՄՁ-ն օգնեց մեզ։ ՓՄՁ-ից բարգը վերցնելուց հետո անցանք ստեղի շինարարությունը, տարածքը կարգի բերեցինք, ինչ-որ չափով, գնեցինք տեխնիկան, էլի ոչ պրոֆեսիոնալ, ուստարնի ձերք է հավաքած։ Հիմա մեզ կարևոր է իր ամբողջ մեր բիզնեսի նպատակը, որ մտնենք մեր տեղական շուկա։ Անցել արդեն տարի ու կես, որ աշխատում ենք վարկը վերցնելուց հետո։ Այդ ընթացքում մեզ նաև բախտ վիճակվեց, Վարդու աննով ենք վարկը ձևակերպել, Վարդուին էր ամեն ինչը զբաղում, ես թողել էի վերևի բիզնեսը լրիվ իրան։ Բախտ վիճակվեց նաև վարչապետի 2013 թվականի վարչապետի մրցանակաբաշխությանը, որպես լավագույն սկսնակին գործարար անվանակարգում այդ բաններ, դիպլոմի հանձնումներ։ Վարդուհին Հովանյանի նավաշարտադրություն, հայոց ձեռքի մաս, հավաք գերնդազոր։ 2013 թվականին լավագույն կին սկսնակ գործարար ճանաչվելուց հետո Վարդուհին գործնական օժանդակության առաջարկ ստացավ դահլիճում ներկա ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ներկայացուցիչ կողմից, որը հետագայում նոր փուլ պիտի բացեր երիտասարդ ընտանիքի բիզնեսի զարգացման մեջ։ Մեր համագործակցությունը ՄԱԿ-ի հետ, որ մոտ ապագայում նաև պետք ունենանք պրոֆեսիոնալ պիցայի փեջ, որը պետք էլ ավելի լավացնի մեր բիզնեսը, որտեղ մեր տարածաշրջանում չկա նորմալ պիցայի, ասենք, հա, վառարան, հետն էլ ասենք նորմալ չեն զբաղվում։ Հույս ունենք, որ այս թազա եկացող վառարանով պետք ավելի լավ ու ավելի բարձր, կոպիտ ասած, մակարդակով մտնենք շուկա ու իմանանք շուկայում մեր կայուն տեղը ունենալ։ 2014 թվականի դեկտեմբերին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի խոստացած վառարանն արդեն արտադրամասում էր։ Լավաշին, լահմաջուին, շաուրմային, ավելացան պիցան և նույն հոսքագծով թխվող
մի քանի տեսակ կարկանդակներ։ Մենք մեր պիցայի վարարանն ստացանք, ինքը շատ լավ վարարան է, հիանալի պիցա է պատրաստում։ Սա բազմաֆունկցիոնալ վարարան է, որ բացի պիցայից կարողանում է նաև կարկանդակներ պատրաստել, հոտդոգներ, շատ եղեցիկ խաչապուրի։ Витя ходил в комнате. Он надо же научиться когда-то, не сразу же научиться плавать в воде. Их папа ерпе берадар на луяку чем? Чем то он это гнал? Папа он мит кетчу не гнал у арте. Эдкан чар-чар вилю цейто давчен. И масненчка. Эдкан танжан кэк целю гнал у яку чем. Կարևոր երեխեքի կողքին, մեր գործի գլխին աշխատում ենք պարտքած։ Մեկ էլ չպատկերացրինք, թե ոնց եղավ, որ այդ երկու հզոր կազմակերպությունները մեր դիկուկի կանգնեցին, մեզ օգնեցին, ինչ-որտեղ նաև մեզ թափ վիճակում պահեցին, որ մենք կարողանանք այդ գործի գլխին կանգնել, ինչ-որ նոր գաղափարներ առաջ եկան։ Ճիշտ է, չարչարանքի համեմատ այն չենք ստանում, ինչ-որ պետք է ուրիշ երկրում լավ ապրող երկրում ստանանք, բայց փառք Աստծո, աշխատում ենք 4-5 աշխատող պահում ենք, իրանց էլ իրանց ենք օգնում, մենք էլ մեզ համար կամաց-կամաց զարգանում ենք ու զարգացնում ենք մեր բիզնեսը, որի վրա մենք ենք քրտնել ու տանջվել։